Բարի լույս սիրելիներս։ Տեր հայր, տաճարի տուրքը տալով Պետրոս Սարաքյալի փոխարեն Քրիստոս մեզ ինչ էր ուզում ցույց տալ կամ սովորեցնել։ Սիրելիներս, եկեք չմոռանանք, որ Հիսուս շատ հաճախ էր հյուրընկալվում Պետրոս Սարաքյալի տանը։ Այնտեղ հյուրասիրվում էր, գիշերում էր, այնտեղ շատ հաճախ էր հիվանդներին, անդամալույսներին ընդունում։ Սա ինչ է ցույց տալիս, որ յուրաքանչյուր քրիստոնյա, ով իր տան դուռը բացում է Հիսուսի համար, Հիսուսին հյուրընկալում է իր տան մեջ, Հիսուս էլ պարտավորություն է զգում այդ մարդկանց պետքերն ու կարիքները հոգալ։ Երկրորդ Հիսուս ինքը տվեց, բայց դրա հետ մեկտեղ Պետրոս Սարաքյալը նաև աշխատանք կատարեց։ Նա գնաց ծով, կարթը նետեց, ձուկը բռնեց, նրա բերենց դրամը հանեց, բերեց տվեց հարկահարներին։ Եվ ինչ է սա նշանակում, որ յուրաքանչյուր քրիստոնյա պետք է Հիսուսի համար զոհողություններ կատարի։ Քո արդար վաստակից, քո աշխատավարձից, քո բարիքից ինչ որ ունես, Քրիստոսի բաժին անպայման պետք է հանես տաճարին տալով կամ աղքատի միջոցով։ Երրորդ Պետրոս Սարաքյալի փոխարեն Հիսուս բարիք գործեց, սիրելիներս, ողորմածություն արեց։ Իր պարտքը տալը դա արդարություն էր, Պետրոս Սարաքյալի փոխարեն տալը ողորմություն էր։ Ուրեմն արդարասիրությունը կամ արդարությունը մեր մեջ ավելին չպիտի լինի, քան ողորմությունը, ողորմածասեր լինելը, որովհետև ողորմության տալու միջոցով դու նաև Աստծո գործն ես կատարում, բարիք ես կատարում։ Չորրորդ Պետրոս Սարաքյալի փոխարեն տալով Հիսուս մեծ բարիք գործեց։ Պետրոս Սարաքյալը Հիսուսի բարեկամն էր։ Սուրբերից մեկն ասում է, լավ է, որ դու աղքատին միշտ գումար ես տալիս, օգնում ես, բայց նաև քո ընկերոջը, քո բարեկամին պետք է օգնես։ Մեր շրջապատում շատ են մարդիկ, հոգևոր կոչված, հոգևոր մարդիկ, դա հավատացյալը կնի կամ հոգևորականը, որ գումար ունեն, բայց իրենց կողքը ապրող շատ աղքատների օգնում են, բայց իրենց ամենամոտ ընկերոջն ու բարեկամին անտեսում են, մտածելով, որ նրանք այդ ամենի կարիքը չունեն կամ եթե պետք ունեն, թող գան մեզանից խնդրեն։ Այդպես ճիշտ չէ, դու պետք է տեսնես եւ հասկանաս։ Եվ վերջապես սիրելիներս, Պետրոս Սարաքյալի փոխարեն տալով Հիսուս ցույց տվեց, որ յուրաքանչյուր մարդու հոգսը նաեւ Քրիստոսի հոգսն է։ Պետրոս Սարաքյալը երբեք չեկավ Հիսուսին խնդրեց։ Նա ինքը պետք է նաեւ վճարեր։ Հիսուս գիտեր յուրաքանչյուրիս պետքերն ու կարիքները։ Շատ հաճախ մենք միշտ խնդրում ենք, բայց Հիսուս առանց խնդրել էլ ավելին է տալիս մեզ։ Մեր խնդրածից, մեր իմուծածից, մեր ունեցածից ավելին Տերը տալիս է մեզ։ Պարզապես մենք պետք է մեր հույսը, մեր վստահությունը դնենք Հիսուսի վրա, որպեսզի Հիսուս մեր փոխարեն անի։ Ոչ թե չաշխատենք, պարզապես նստենք ու սպասենք, այլ հակառակ, երբ որ դու աշխատում ես, երբ որ դու քո բաժին գործը կատարում ես, Հիսուս էլ օրհնում է եւ քո աշխատանքի փոխեն ավելին տալիս է, եւ երբեւե դու այս աշխարհի մեջ պարտքի տակ չես մնում։ Եվ ինչ է ասում Պողոս Սարաքյալը, այս աշխարհում որևէ բանով մեկը մյուսին պարտական մի եղեք, այլ միայն եղբայրասիրությամբ, հյուրասիրությամբ, հոգատարությամբ։ Սա է քրիստոնյային բարձրացնում եւ քրիստոսանման դարձնում եւ քրիստոսանման կյանք ապարգևում, որպեսզի ամեն անգամ, երբ որ դու նեղության, դժվարության, փորձության մեջ լինես, Հիսուս ինքը գա, քո փոխարեն ամենը հոգա եւ քո ճանապարհը բացի դեպի հավիտենական ու խաղաղություն։